Ինչի են եկել, ինչ կա։ Եկել ես էլի պուտանկին պաշտպանես, որ գցեն, հա։ Պուտանկարապաշտ բան, ինչ ա, ինչ է, սրա անունը ինչ ա, Դիկապրիո։ Ինչ ա եղել, քեզ ինչ ա եղել։ Չէ, ուզում եմ ասեմ, ինչի համար եկել ես ասես մերցրել են սաղ ես, հաս ջան, հա, մի հատ տենամ ոնց ես, շատ լավ եմ, տես, ընտիշ։ Այ ախպեր, նոր Վալոդի հետ էինք խաղում, ասինք քեզ բերենք, կպնենք, օբշի խաղանք։ Չէ, չեմ խաղում։ Դե, դե, խոսքի այն անգամվա խոսակցությունը, պուտանկեքը վեկալ է գցել են սայք, յանում, էս ինչ ա, էն ինչ ա։ Անդո, ես գիտեմ, որ դու պուտանկայապաշտ տղա ես։ Կներեք, կարելի է առանց Բարև ձեզ, հայհոյանք, պուտանկեն հայհոյանք ա, կներեք։ Դե կարաք դուրս գաք, չէ, մեր մոտ հայհոյանք ա, Կներեք, բայց դուք եք միացել մեզ, նենց չէ, որ դու էլ աշտիս։ Դե հիմա էլ Դու անջատեք ես եկել, մեզանից, հայ, խնդրեմ ձեզ։ տականք։ Բայց խես մարդու բան։ Էդ իմ հետ է։ Ոնց որնասուն են արա։ Լրիվ գրվել են արա։ Ջոկի օրը Ով են արա, էդի լրիվ դե արի ու մի ասա, դե արի մի բերանդ չբացես, էն էլ տական։ Ջոկի հավայի մտավ։ Արա հաց եմ ուտում բանը, տակ։ Կոխել է իրա, ես իմ Արա, բայց պուտանկա, ջոկի ես բան ինչ չենք ասել, հորս արև։ են արա սրանք։ Հա։ Իրանք ինձ թեմա բռնում են, իրար գրլում են, ես իմ ինչ անում են, գալիս են մեր մոտ բանը, գիտես թե բանը, բերել ենք վրեն։ Բաց էր մոտ, ասի բերեմ սուս-պուս բաթլ գցենք, ընկեր, մտել է ասա, ասա, ինչ ասեմ, ախպեր կպի խաղանք։ Նենց է, ես էլ բլոկել եմ իրան, ջոգիր, ինքը իմ մոտ բլոկի մեջ է։ Վայ Աստված արա։ Արա գժվել են սաղ, ընկեր, արա էս ինչ ա կատարվում, երդվում եմ։ Էս ինչ ա կատարվում, պալածին։ Լավ, բարի տարի խաղում։ Ով կա, խաղացողներից կան, կանչենք խաղ։ Այ ժողովուրդ ջան, Հայաստանի ապրողների մոտ ամենալավ վիճակն ա, ցավը տանեմ, էլ մի ասեք են, որ վատ ա Երևանի վիճակը, տենում եմ վիդեոներով գինու փառատոն, բան խմում, կայֆավատ ալնում, ուրախանում, էս կողմ, էն կողմ, լրիվ սենց բան վիճակը ամենալավը Երևանի հայերն են ապրում, ընկեր, թարգեք արա հորս արև։ Ոչ մի բան, ոչ տանձերին ա, ոչ է, ոչ ստրես, ոչ մի բան, ոչ մի բան։ Սաղ դսից փողերը գալի։ Ժողովուրդ, 540 հոգի ա։ Օֆիցիալ հայտարարում եմ, որ մեկդ Վալոդին լայվի մեջ տենաք, գրում եք Վալոդ Ֆուֆլու։ Կարճ կոնկրետ, Վալոդ Ֆուֆլու։ Բոլորդ երբ տենաք Վալոդին, գրում եք Վալոդ Ֆուֆլու։ Այդքան բան։ Ու հայատառ խնդրում եմ, որ կարդա անգրագետը։ Դավո ջան, ինչի՞ համար ես ուզում զանգես։ Ստե գրի, ախպերս։ Հերին բերեմ, բայց ում բերենք, չգիտեմ։ Արա պալածին ախպերական բան եմ ասում, պիտի համաձայնվես։ Ում։ Ա մեկա դու չես երևում։ Բերեմ հետ, հարցնենք, տենանք խոսքի քո ում հետ էր էդի, արա կաշի տոն տանք ջոգիր։ Բեր։ Okay։ Ինչ եք ուզում ինձանից։ Հաշտ ջան, մի հատ կարևոր հարց ունեմ, որ վերջում ասեցիր։ Օրինակ ես կանչել էի, որ նորմալ կպնենք, Ես շփվենք։ կանչել էի, այս մարդը այն օրը, այս մարդը վերևիկ մարդը, ես իրան չեմ ճանաչում, չեմ էլ ուզում ճանաչեմ։ Կյանքում երկու բառ հետը խոսացած չկա, ման ջան, թե քո հետ խոսացել եմ, իրա հետ չեմ խոսացել։ Ցանկություն էլ չկա խոսալու։ Եթե ես մարդուն չեմ ճանաչում, կյանքում չեմ վիրավորի։ Այն օրը բանի Վալոդի էջում ինքը ավել պակաս ելույթ ունեցավ, իրա էջում, բանա տալի, ինձ նշեցին, քֆուր գրեցին, պատասխանեցի, մեկ էլ այդ հաս, այդ էդյանին հանեք քլը, ասենք ինչ կա, ինչի եք հղի ինձանից, ես ձեզ վատություն արել եմ։ Բա եկել նշում քֆուրներ ես գրում, բան ես անում, մարդկանց պրովոկացիա ես անում։ Մի հատ ձայնը ցածր, ուրեմն տվել են, բացի մինչև վերջն է։ Դու իմ հետ տենց լսում ես, իմ հետ տենց մի խոսա, դու մի խառնին դե ձեր էֆիրները, բաները։ Ով իմ հետ տենց ա խոսում, թեմաներ ես բռնում։ Դու ինձ տականք ասիր, ինչ ասիր, դու Ասեցի, ասի տականք, որովհետև տրամադրված ես դու, տղա ջան, ես քո անունն եմ Ասեցի, հելի գնաս տես, տականքը ո՞րն է, հելի էլ եմ ասում։ Լսի, ով ա եկել։ Ֆռար ստեից, ուրեմն, եթե ուզում ես հետդ տենց խոսամ, Ձենը կդրի հելիստեից գնացի տագանքը մի կասեմ ով ա։ Ձենը կկտրե, դու քեզ տղավարի պահի, ոչ թե բլյադյավարի։ Okay։ Դու էլ քեզի քաձավարի պահի, քաձ ես, դու քաձ ես, լսում ես քեզ ինչ եմ ասում։ Ինչ է։ Դու քեզի քաձ ես։ Դու էլ բոզի տղա ես։ Դու էլ բոզի տղա ես։ Եթե ես քաձ եմ, դու բոզի տղա ես։ Այսքան մարդու մոտ ասում եմ, դու բոզի տղա ես։ Բոզի տղա ես, ասեցի։ Շոն տղաներն էսի չեն Այ օրա։ Շոն տղան էս ինչ եք անում արա։ Արա լավ արա մորս ասև էս ինչ եք անում շոն տղան։ Արա ես չգիտեի, որ Հասոն սենց լկտի բերան ունի արա։ Ես պապե արև չէի պատկերացնում, որ Հասոն սենց բերանը էս աստիճանի կարա բացի։ Պալադինին լավ գիտեմ, ասենք, որ Պալադինին էդ ինչ տիպի պտի զոռես ստիպես, որ բերնից հայհոյանք թույլ տա։ Արա ես չէի սպասում էդի, որ տենց կեղտոտ բերան ունի։ Բա, լրիվ չեմ ուզում արտահայտվեմ, ստե իրան ասեցի, ժողովուրդ, ավել պակասից էլ կներեք, բայց ուրիշ ձև չէի կարա ասեի։ Տեսակ ինքն իրանով եկավ բերանը բացեց, կերավ, գնաց։ Լավ, հորսը ոնց շանտեղ մի դիր ընկեր հորսը։ Հիմա քանի լավ շատ ենք, հոպար ում հետ կպնենք, սատկացնենք մի հատ հորս սարը վրա Պալադին։ Զատիկյան, ուզում ես։ Բեր, բեր հորսով Զատիկյանին կրենք։